ՀԿՑ-ն թույլ չի տվել Հայաստան խմբակցության ղեկավար Սերյան Օհանյանին մեկնել Ռուսաստան։ Երևան հոկտեմբերի 16-24 նյուզը գրում է։ Հատուկ քնչական ծառայությունը թույլ չի տվել Հայաստան խմբակցության ղեկավար պաշտպանության նախկին նախարար Սերյան Օհանյանին մեկնել Ռուսաստանի Դաշնության Սանկտ Պետերբուրգ քաղաք մասնակցելու ՀԱՊԿ միջխորհրդարանական վեհաժողովի պաշտպանության հարցերով նիստին։ Այս մասին հայտարարությունը տարածել Հայաստան Դաշինքը։ Հատկանշական է, որ Սերյան Օհանյանի նկատմամբ խափանման միջոց է կիրառվել վաղեմության ժամկետն անցած քրեական հետապնդման շրջանակներում, ինչն արդեն ծաղր է իրավունքի նկատմամբ։ Երկրի համար այս ծանր պայմաններում մեծ կապեր և արտաքին գործընկերների հետ շփման փորձ ունեցող ընդդիմադիր պատգամավորների Սերյան Օհանյանի և Արմեն Գևորգյանի անձեռնմխելիության իրավունքի հերթական խախտման փաստը, երբ նրանց պարզապես արգելվում է միջազգային կազմակերպություններում ներկայացնել Հայաստանը եւս մեկ անգամ վկայում է ժողովրդավարության քայքայումը մեր երկրում։ Պարզ չէ ՀԱՊԿ-ի հետ աշխատանքների կարևորության եւ այս իշխանությունների որևէ արդյունք չստեղծող եւ միայն խնդիրներ առաջացնող արտաքին քաղաքականության պայմաններում ՀԿՑ քննիչները ում կամ որ երկրի շահն են սպասարկում, ասված է Հայաստան խմբակցության հայտարարության մեջ։ Հագայի դատարանում էս երկու օրը ջարդ ու փշուր են անում ազերիներին Հովսեփ Խուրշուդյան։ Ոնց որ միջազգային իրավունքի հայրենասեր փայլուն մասնագետներ ունենք, ովքեր Հաագայի դատարանում այս երկու օրը ջարդ ու փշուր են անում ազերիներին, այդպես էլ փայլուն կրթություն ստացած և միջազգային տարբեր կառույցներում արժեքավոր փորձ ձեռք բերած բարձրակարգ դիվանագետներ ունենք, որոնց պոզ ու պոչ կպցնելով ՀՀԱԳՆ-ում մեր դեսպանատնում չներգրավելը հավասարազոր է Ադրբեջանի համար դիվանագիտական ճակատում նորանոր հաջողություններին օժանդակելուն։ Այս մասին Facebook-յան էջում գրել է ՀԿ նախագահ Հովսեփ Խուրշուդյանը և կից հրապարակել իր հարցազրույցը։ Երևան լուրի զրուցակիցն է ազատ քաղաքացի ՀԿ նախագահ Հովսեփ Խուրշուդյանը։ Պարոն Խուրշուդյան, երեկ հայտնի դարձավ, որ Իրանում մեր դեսպանը հետ է կանչվել, նշանակվել է նոր դեսպան։ Մամուլում հրապարակումներ կան մի շարք այլ երկրներում դեսպանների փոփոխության հնարավորության մասին։ Ինչ եք կարծում, այս գործընթացը որքանով է այս փուլում կարևոր։ Շատ կարևոր գործընթաց եմ, մենք 20 տարի շարունակ ունեցել ենք դեսպանների նշանակման արատավոր պրակտիկա, երբ սկզբից Ռոբերտ Քոչարյանը, հետո Սերժ Սարգսյանը իրեն շրջապատի մարդկանց պարգևատրել են դեսպանի պաշտոնով։ Շատ դեսպանների համար իրենց աշխատանքային գործունեությունը եղել է ընդհանրապես ቱրիզմ, բիզնես, շոփինգ եւ այլ ոչ հայաստանի ազգային պետական շահերի սպասարկում ամենօրյա ռեժիմով։ Նման դեսպանները, որոնք ոչ համապատասխան կրթություն, ոչ փորձ են ունեցել, ոչ էլ ձեռք են բերել իրենց աշխատանքային գործունեության ընթացքում, նման մարդկանց պետք է օր առաջ դուրս հանել։ Հիմա ինչ որ process գնում է, բայց ոչ բավարար։ Ես այն համարում եմ շատ դանդաղ պետք է մաքրվեն դեսպանները, բազմաթիվ աշխատակիցներ կան, որոնք իրենց տեղում չեն, պետք է նաև համապատասխան մեթոդաբանություն լինի։ Հաշվետվողականություն, դեսպանները հսկայական միջոցներ են ծախսում նաև ընթացիկ ծախսերի համար, եւ այդ ծախսերի համար իրենք պետք է պատասխան տան։ Հայաստանում չպետք է լինի մի այնպիսի օղակ, որն իր գործունեության համար պատասխանատվություն չի կրում։ Եղել է առաջարկ, որ դեսպանները գան ազգային ժողով, թեկուզ փակ նիստերի ընթացքում ներկայացնեն իրենց գործունեության հաշվետվությունը, բայց ցավոք սրտի դա չի ընդունվել կամ ձգձգվում է դրա ընդունումը, բայց իրենք պետք է հասկանան, որ հաշվետվություն են տալու, ինչը նրանց ավելի զգոն կպահի, նույնիսկ այն դեսպանները, որոնք պրոֆեսիոնալ են, բայց աշխատասեր չեն։ Կան այդպիսիք, որոնք դեսպան աշխատելն ընկալում են որպես վաստակավոր հանգստի շրջան, մտածում են կարելի է գնալ վայելել արտասահմանյան ուղևորությունը, մասնակցել միայն ձևական հանդիպումների։ Մենք պատերազմի ընթացքում տեսանք, թե ադրբեջանական դեսպաններն ինչ լավ են աշխատել այն երկրներում, որտեղ մեր դեսպանները ոչինչ չէին արել։ Հեղափոխությունից հետո գրեթե դեսպանների փոփոխություն չեղավ առանցքային երկրներում, այդ երկրներում դեսպաններ էին մարդիկ, որոնք Սերժ Սարգսյանի և Ռոբերտ Քոչարյանի հավատարիմներն էին։ Կարող ենք ասել, որ հենց դա է պատճառը, որ մենք այդ երկրների հետ չկարողացանք այս տարիների ընթացքում համագործակցությունը զարգացնել։ Այո, ես հենց դա էի նշում, ես արդեն նկարագրեցի, թե դա ինչպես է տեղի ունեցել և ինչու մենք չկարողացանք այդ երկրներում մեր շահերը սպասարկել։ Իսկ այժմ էլ ավելի մեծ տեմպ պետք է հաղորդել այդ գործընթացին։ Միանշանակ մենք միայն տեսնում ենք մի քանի փոփոխություն։ Արարատ Միրզոյանի նշանակումից հետո մատերի վրա կարող ենք հաշվել այն դեսպաններին, որոնք փոխվել են, բայց ըստ իս դեսպանների մեծ մասը պետք է փոխվեր։ Ինչու չի արվել, կա կադրային խնդիր, այնպես չէ, որ Հայաստանում չկան համապատասխան կադրեր, կա դժգոհություն այդքան մարդու փոխել։ Հայաստանում կան բազմաթիվ գրագետ արտասահմանյան լավագույն բուհերում տարբեր միջազգային կազմակերպություններում աշխատած մարդիկ, այդ թվում ԱԳՆ-ում կան այդպիսի մարդիկ, բայց նրանց չգիտես ինչու փորձ չի արվում ներառել այդ աշխատանքների մեջ միջդեռ նրանք 10 գլուխ բարձր են այսօրվա շատ դեսպաններից և դեսպանատան աշխատակիցներից։ Դալար գյուղում հրդեհել են 20-ամյա երիտասարդի տունը, ով սպանել էր համագյուղացուն, մարզի ոստիկանապետը պաշտոնանկի արվել։ Քիչ առաջ արտակարգ դեպք է տեղի ունեցել Արարատի մարզում, այս մասին հայտնում է Շամշյան.com-ը։ Ժամը 12:15-ի սահմաններում արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության 911 օպերատիվ կառավարման կենտրոն ահազանգ է ստացվել, որ Դալար գյուղի Գրիբոյեդով փողոցի դռներից մեկում հրդեհ է բռնկվել։ Օպերատիվորեն ժամանել են Արտաշատի Հրշեջ փրկարարական ջոկատից երկու մարտական հաշվարկ։ Ֆոտոլրագրողը հայտնում է, որ ըստ նախնական տեղեկությունների նշված տունը անհայտ անձը կամ անձին քրկիզել են, եւ այդ տունը պատկանում է նշված գյուղի բնակիչ 20-ամյա Սերոժա Սիմոնյանին, ով այսօր քննիչի որոշմամբ ձերբակալվել է համագյուղացուն 30-ամյա Գևորգ Պետրոսյանին սպանելու կասկածանքով։
Այս պահին գյուղ են ժամանել ոստիկանության Արարատի մարզային վարչության, ոստիկանության Արտաշատի Արարատի Մասիսի, ոստիկանության մեծ թվով ծառայողներ, քանի որ գյուղացիները մի պահ արգելել են հրշեջներին, որպեսզի մոտենան հրդեհի վայրին։ Գյուղ են ժամանել ՀՀ ոստիկանության քրեական ոստիկանության գլխավոր վարչության մեծ թվով ծառայողներ, ժողովրդին հայտնի սև բերետները։ Այս պահին հրշեջները տեղում աշխատում են, սակայն իրավիճակը գյուղում լարված է։ Սպանվածի մասին էլ գյուղացիները նշում են, որ նա գյուղի ամենահարգված և սիրված երիտասարդներից է եղել, երբևէ վատ կողմեր չի ունեցել և զայրույթ և զարմանք են ապրել, թե ինչու են նա սպանվել։ Գագիկ Շամշյանի տեղեկություններով քիչ առաջ էլ հայտնի դարձավ, որ ՀՀ ոստիկանության պետ, ոստիկանության գեներալ մայոր Վահե Ղազարյանի հրամանով աշխատանքից ազատվել է ոստիկանության Արարատի մարզային վարչության պետ Գրիշա Ամիտխանյանը։ Ավելի վաղ հայտնել ենք, որ այսօր հոկտեմբերի 16-ին սպանություն էր տեղի ունեցել Արարատի մարզում ժամը 00:45-ի սահմաններում Արտաշատ բժշկական կենտրոնից ոստիկանության Արտաշատի բաժին ահազանգ էր ստացվել, որ կրծքավանդակի ձախկեսի առաջնային մակերեսի կտրած ծակած վերքեր թվով 2, ձախ բազկի կողմնային մակերեսի կտրած վերքեր թվով 2 գլխի գագաթնային շրջանի պատրված արյունահոսող վերք ախտորոշմամբ իրենց մոտ էր տեղափոխվել մի քաղաքացի, ով գիտակցության չգալով մահացել էր։ Փաստի արդիվ Արարատի մարզային քնչական վարչությունում հարուցվել էր քրեական գործ ՀՀ քրեական օրենսգրքի 104-րդ հոդվացի առաջին մասի հատկանիշներով։ Ողջույն ձեզ, սիրելի բարեկամներ, այս երկու օրը համացանցվողված է մի տեսագրությամբ, որտեղ երկնքում ամպերի մեջ ինչ-որ մարդ է քայլում։ Ձեզանից շատերն ուղարկել են ինձ այդ տեսագրությունը, հարցում են այդ մասին, և ես ուզում ձեզ այսօր խոսել այդ մասին։ Հիմա ես կխոսեմ 4 բանի մասին, որ վերաբերում են այդ տեսագրությանը, և զգուշացնել ձեզ, շատ զգուշ պետք է լինեք։ Որոնք են դրանք։ Առաջինը, շատ հնարավոր է, որ այդ տեսագրությունը լինի պարզապես խմբագրում։ Հիմա շատ ծրագրեր կան, որոնցով այդ ծրագրերով կարող են Photoshop անել, խմբագրել, հազար մի տեսակ բաներ կարող են շատ բնական սարքել։ Հնարավոր է, որ այսպիսի բան լինի։ Այդպիսին է, չգիտենք իսկապես։ Երկրորդ տարբերակը, հնարավոր է, որ սա ինչ-որ տեղից, ինչ-որ աղբյուրից հոլոգրաֆիկ էֆեկտ լինի։ Հիմա հոլոգրաֆիկ այնպիսի բաներ են անում, որ օրինակի համար կարող են այնպիսի տպավորություն ստեղծել, որ իբր թե ամպերի մեջ զորքեր են գնում, հա, հրեշտակների զորքեր։ Այդպիսի հնարավորություն տեխնոլոգիան այսօր ցուցադրում է և փորձառություններ արդեն գնում են։ Այդպիսին է սա, չգիտեմ, փորձառություն է սա, չգիտեմ։ Հիմա եկեք խոսենք երրորդ և չորրորդ բաների մասին։ Այս երկուսը, որոնց մասին հիմա ուզում եմ ձեզ ասել, շատ ավելի լուրջ բաներ են, և մենք բոլորս պետք է զգուշանանք։ Երրորդը այն է, որ զգուշ եղեք, որովհետև եթե այս նշանը, հա, չեմ ուզում ասել հրաշք կամ ասենք նշանը, եթե սա դևից է, դուք պետք է շատ զգուշ լինեք, որովհետև Պողոս առաքյալը Թեսաղոնիկեցիներին ուղված երկրորդ նամակի երկրորդ գլխում, այ կարող եք տեսնել 9-րդ համարում է, ասում է անօրինի գալուստը, նրա գալուստը կլինի սատանային ներգործությամբ, ամենայն զորությամբ և նշաններով։ Ուշադրություն դարձրեք այդ պարբերությանը, ասում է անօրինի գալուստը կլինի սատանային ներգործությամբ, ամենայն զորությամբ և նշաններով, ամենայն զորությամբ և նշաններով։ Այսինքն ինքը գալու է և նշանները ցույց տալու, նշանները, որոնք են հրաշքներն են, օրինակ Հովհաննես առաքյալը իր ավետարանի մեջ,